Իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ողջունում եմ ձեզ բոլորիդ, բարի գալուստ իմ վլոգ, ողջունում եմ նրանց, ովքեր նոր են միանում մեր ալիքին, հուսամ մեր վլոգները ձեզ դուր կգան և այսպեսի գեղեցիկ տեսարանից եմ սկսում, ծնունդ ենք հրավիրված և նկարում եմ այգու գեղեցիկ և հոտավետ վարդերը։ Էդի վերջն ա, իմն էլ ա տենց է։ Չէ, Էն մեկը չի լավն ա էլի, բայց քիչ ա էլի էդի։ Մատս վառվում էր։ Էդի հիմա արդեն մնացել չի իրա դառնում։ Այսօր եմ կոֆե։ Սամո, դու կոֆե ուզում էիր։ Հեսա կբերեմ քո կոֆեն։ Դե մի հատ երգեք տատին քչի։ Որ ա թորնիկներին ասա։ Ջերմ և հավատարիմ հետևորդներին ողջունում եմ նրանց, ովքեր նոր են միանում մեր ալիքին։ Ներս ուրախ եմ ձեզ տեսնել մեր ալիքում։ Այդպես, սկսում ենք այսօրվա վլոգը։ Եղանակը շատ լավ է, ընտիր, տոթ, նույնիսկ շատ շոգ։ Այսպես, երեկ ծնունդ էի գնացել, հրավիրել էին ծնունդ, գնացել էինք, մազերս այսպես սիրուն լոքոներ էի արել, գնացել եմ, բայց քանի որ հիմա պետք է ճաշ պատրաստեմ, ճաշապատրաստում եմ կատարելու այսօր, այս պահին, մազերս հավաքեմ ու հետո անցնենք մնացած գործընթացին։ Տեսեք, ինչքան գեղեցիկ են վարսերս։ Երեկ ծնունդի էի հրավիրված, շատ գեղեցիկ էր, մազերս հավաքել էինք։ Հիմա հավաքել ասեցի, հիշեցի, հիմա մի հատ հավաքում եմ մազերս, որպեսզի սկսեմ արդեն ճաշապատրաստումը։ Ասեմ, որ ճաշապատրաստումը ես մազերս հավաքում եմ, միշտ նոր եմ ճաշապատրաստում։ Անցած վլոգում էլ գրել էին մազերդ հավաքի նոր ճաշ պատրաստի, սիրելիներս, ես իմ մազերը հավաքում եմ, նոր ճաշ եմ պատրաստում։ Ես ամեն ինչ տեսնում եմ, հասկանում եմ ու գիտեմ։ Խնդրում եմ, տես բաներ մի գրեք, որովհետև վլոգը մինչև վերջ չեք նայում, սկզբից մի մաս եք նայում, մազս թափած ա, հետո որ ասում եմ ճաշա պատրաստում եմ անում, մտածում եք, թե այդպես թափած մազերով եմ անում, բայց ամեն դեպքում ես չեմ նեղվում, որովհետև եթե վլոգը մինչև վերջ նայեիք, հաստատ այդպիսի հարց կամ, չգիտեմ, ինչ որ կոմենտ չէիք գրի։ Այս չեմ հիշում, ասեցի, թե չէ, այլազան ենք պատրաստելու միասին։ Սովորաբար մարդիկ են լինում, որ իրենց վարսերը թափած ա լինում ու այդ իրանց շատ դուր ա գալի, իրանց հարմար ա, մարդ կա կապում ա մազերը, հիմա կարող ա գլխացավ ան գնում, կամ չգիտեմ, ծանրություն ա իրա համար, բայց քանի որ իմ մազերը երկար ա ու կադրից այդքան շատ չի երևում երկարությունը, ու ասենք ես չեմ կարող էլի սենց թափած, չգիտեմ, ճաշ պատրաստեմ կամ բան, չգիտեմ, հավաքում ենք, կոս ենք անում սիրուն ու անցնում ենք առաջ։ Երևի թե գոգնոց կապեմ, հա, թե չկապեմ, չեմ սիրում գոգնոցը, չգիտեմ ինչի չեմ սիրում, բայց շոգել ա, կապում եմ վրաս вообще, ընդհանրապես չգիտեմ, չեմ սիրում։ Լավ, հիմա ցույց տամ ինչ եմ դրել ու սկսենք։ Բամբուկ, որը նախապես մաքրել եմ, լվացել եմ, աղ, տոմատի մածուկ, կարտոֆիլ, սոխ, կանաչ պղպեղ։ Ես լոբով եմ պատրաստում լոբի, մարդիկ կան, որ լոբով չեն սիրում, իրանց դուրը չի գալիս, չեն պատրաստում։ Իմ դուրը գալիս է լոբով, ես լոբով եմ պատրաստում։ Կանաչի, այստեղ բուսայուղը չկա, դափնու տերևը ընթացքում կավելացնեմ, այդպես։ Սոխը մանրացրեցի, հիմա սմբուկն եմ ցանկանում մանրացնել ու այդպես, կարծում եմ բոլորդ էլ գիտեք պատրաստելու ձևը և կարիք չկա ներկայացնել, թե ինչպես ենք պատրաստում, պարզապես սիրելիներս ցանկացա ձեզ հետ կիսվել։ Ընդամենը այդքանն է։ Դա։ Հիմա կտրատած լոբին եմ ավելացնում, բայց կեսը հաջորդ շերտի վրա եմ ավելացնելու։ Լոբին մի փոքր ուշ է եփվում, այդ պատճառով ավելի շատ ներքևի հատվածն է լոբու լցում։ Մի փոքր տոմատի մածուկ ավելացրեցի։ Կարտոֆիլը կտրատեցի, հիմա ավելացնեմ։ Հետո ավելացնում եմ սմբուկը կտրատած մանր։ Այդտեղ կանաչին էլ ավելացրեցի, սիրելիներս, մի փոքր եփի, որից հետո կավելացնեմ աղ, քիչ քանակությամբ կարագ և կանջատել։ Սիրելիներս, վերջ, ալյազանը պատրաստ է, արդեն նստում ենք հաց ուտելու, իսկ ովքեր էլ որ այս պահին հաց են ուտում, ձեզ բարի ախորժակ։ Հեռախոսից լույսը վառում։ Էս հլը որ սկիզբն ա։ Սոխը չեք բերել։ Վրե կլցենք։ Դե որ, էս ինչքան ավանդա։ Որ մեկի հայաթը նայում ես, մեկը փոքր ջրոց են հաղում։ Հա։ Վառվեց վատ ա։ մեկի։ Բադա վատ ա։ Անի, էս տակն է շշերի տեղը։ Տակը։ Հա։ Էմուլիկ ջան։ Իմ շատ սիրելի հետևորդներ ջան, արդեն վերադարձել ենք տուն աշտարակից, ինչպես տեսնում եք, տանն ենք արդեն, շատ լավ օր ենք ունեցել բնության գրկում, շատ հետաքրքիր էր, այդպես, ուզում եմ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր ինձ հետ են, իմ փոքրիկ ընտանիքի հետ են, բաժանորդագրությունների և լավ մեկնաբանությունների համար, անչափ շնորհակալ եմ ձեզ։ Եվ կուզեի ներողություն խնդրել նաև այն բանի համար, որ վլոգներս մի տեսակ կարճ արդեն վլոգներ եմ գցում ու խառնվել է ամբողջը իրար ժամանակի պատճառով։ Ուզում եմ ասել, վիդեոներ ունեմ ձեր համար նկարած, որ դեռ շատ շուտ եմ արել, վաղուց արված է և չեմ հասցրել, որ մոնտաժեմ և գցեմ, որպեսզի դուք տեսնեք։ Այդ պատճառով մի փոքր խառնվել ա վլոգները, արանքում ընկավ երեխաների դպրոցի գնումները, Արտուշի դպրոց գնալը, դասերը, մի խոսքով այդպես։ Այդ վիդեոները սկզբից գցեցի, իսկ մնացածը մնաց ետևում։ Հիմա նորից վիդեոն մոնտաժելով այդպես գալիս եմ քիչ-քիչ վլոգների, կարճ վլոգների տեսքով եմ նկարում, այդպես սարքում ու ձեզ ցույց տալիս, որպեսզի գա եւ դա անցնենք, էլի վլոգները, վիդեոները անցնենք։ Սիրելիներս, այսքանը, հուսամ ձեզ դուր կգա իմ այսօրվա պատրաստած վլոգը եւ առհասարակ սիրում եմ ձեզ շատ, եղեք առողջ եւ երջանիկ։